faccio per farti altra cosa, no? Restare altro giorno, era su Google, non faccio altro. Այսինքն դառնա ֆաբրիկա եւ արտադրություն, բացի դրանից այդտեղ ցելաֆորների միջով ածխաթու գազ է անցնում։ Ահա։ Որը մենք հավելյալ ածխաթու գազ։ Ֆոտոսինթեզ է անում, տալիս է վերև սրան աճացում։ Իսկ այս տնկիներ, բան, այս այս նրիվ ներմուծողը, հա, մենք էլ ոչնչի։ Միակ ֆոգինգ ունեցող ջերմատներից է, որ մենք ֆոգինգ, այսինքն մարախու։ Հա, այն ջրի մարախուղը որ կա։ Ինքը եթե խոնավություն իջնում է, ծաղիկը խեղճանում է։ Մենք դրել ենք, դա ակի ուժ ներդրում մի 500-600000 եվրո դրեցինք, արեցինք։ Այդ բերեցինք, հիմա ինքը այս խորովակների միջոցով մենք սպանը ասած այն կաֆեներին որ քչում, այդպես ամբողջը ասած անպաստար ջրի։ Հա, այսինքն ոչ թե սառացնում եք, այլ դա է սառացնում։ Հա, չէ, ինքը նաև կլի, ինքը նաև բաները ուժեղ է աստեղ։ Նաև կարող մենք բանենք բանին։ Ուղղակի մենք ունենք նաև այս զանավեսկեք ունենք։ Հիմա փակ է, բաց է, նայեք, ինքը հենց արև ուժեղ է, մենք փակում, հա, միաժամանակ նաև ինքը շատ ձևով ինքը ինքը այստեղ մարդ ձև չէ, նոր ամբողջ ավտոմատիկա։ Իսկ ինչ վիճակում եք ծաղիկը արդեն կտրում բանանելու համար։ Էս Ռուզան։ Խավի ստադիոնը կա։ Էս հիմա արդեն կտրելու է այս ծաղիկը, թե՞ դեռ չէ։ Չէ, էս ցույց տուր, մի քիչ որ առաջանակ ավելի շատ ինքը պետք է մեջի բանը բացած լինի, այս բացումը ինքը նոր կտրելու է։ Ինչքան է տարածքը։ 3700 30 մակուլ արտադրականն է, պլյուս 2300 չափ օժանդակ։ Իսկ հետագա զարգացման համար կող կտարածքներ ունեք։ Մի թեթև արելում, բայց պատրաստվում են նորից կամաս-կամաս դիարում, այնից որ ինչքան շարունակ եք փանփան դեր ծախել։ Հա, այդ արդեն կա։ Այն առաջին որ առնում ես, վնասած արդեն կան։ Բավարարի մյուսը թույլ տակ, նախորդ շարքած կառավարության նիստով հաստատվեց ջերմոստերի օժանդակության ծրագիրը։ Հիմա այն ինչ կարողանա։ 3 միլիարդ դրամ սահմանաչափ կա, ճիշտ է, ֆոնդեսվարողը օգտվել է մեր ծրագրից, բայց ագրո վերամշակման լիզինգից որտեղ 3 միլիարդ դրամ սահմանաչափ կա։ Հա, բայց հիմա արդեն կարող են արդեն 3 միլիարդ դրամ սահմանաչափով 8 տարի ժամկետով հետո 60 ֆիրմայով կարող ես։ Այո, այո, այդ ծրագրով արդեն կարող են։ Հիմա մենք որոշել ենք աշխատող մարդկանց համար սահմանափակում չլինի։ Այսինքն նեն չի բարձր որ անսահմանափակ ոչինչ։ Այն ժամանակ դες տարբեր սահմանափակումներ են գնում, բայց հիմա որ տեսնում ենք ծրագրերը նորմալ չեն աշխատում, ասում ենք ով անում է իրան հտակ։ Այսինքն հիմա ով որ անում է իրանց համար սահմանափակումներ ենք դնում, ով չի անում իրանց համար հնարավորություն ենք բացում, մարդիկ չեն արձանագրում։ Դրա համար մենք կամաց-կամաց զմետացնում ենք, ասինքն եթե կայացել է ընկերությունը, զարգացման տեղ ունի, շատ լավ է, բա օգնենք զարգանա։ Եվ նույն կազմակերպությունով կարող է։ Այո, կարող է, աճի։ Առաջ մինչև 1 միլիարդ էր։ Այո։ Հիմա 3 միլիարդ։ Լրացուցիչ։ Լրացուցիչ։ Դա մոտապես երբ է մտնում ուժի մեջ։ Արդեն ուժի մեջ, արդեն ուժի մեջ։ Ին հողը առա։ Շատ նաև շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Ես հիմա։ Հա, կտրում եք, սառնանում պահում եք, հա ինչ որ։ Հիմա երկրորդ բլոկն է, արդեն նույնն է, ինչ որ էստեղ է։ Հիմա էստեղ արդեն իսկ բան չի, չէ՞, ասենք շուկայի պահանջարկով որոշում ստացանի։ Թե դուք հենց արդեն գրեք, ասենք ես օգնում եմ մասնագետները, մենք պատվիրել ենք մոնիտորինգային խումբ կա, հոլանդացիներ են, իրենք տվել են մեզ ոչ մենք ռուսական շուկայի։ Այստեղ պատեթավորում ենք հավասարի։
գագարինս էլ, կեսը կողքի գյուղից է, կեսը այս դտմաշենից է, ու համենայն այս կողքի գյուղերով եւ գագարին։ Շնորհավորում եմ, շնորհակալ եմ եւ հաջողություններ։ Շնորհակալ եմ։ Ձեր գիտուց համար շնորհակալ եմ։ Բանից Սևան ստարտափ սամիտից են գալիս, չեք եղել ընդ։ Ինքնուրույն եք Հոլանդիա։ Հա, դուք չի առաջանում։ Շատ լավ։ Շնորհակալություն, հաջողություն, ստեղ ոնց որ հրաժարվում։ Այո, բոլորին լավ։ Շնորհակալություն։ Ստեղ ցույց։ Շնորհակալություն։